Եվրամիությունը ցանկանում է ընկալվել աշխարհի անվտանգությունն ապահովող ավելի ուժեղ սուբյեկտ համաշխարհային հարցերի կառավարման առումով աշխարհն էլ Եվրամիությունից ակնկալիքներ ունի։ Խոսելով Եվրամիության արտաքին և անվտանգության քաղաքականության ռազմավարության մասին, խոսքի հենց սկզբում նշեց Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Պյոտր Սվիտալսկին լրագրողների հետ ունեցած հանդիպմանը։ Նրա համոզմամբ Եվրամիությունը բարձրաձայնում է համաշխարհային կառույցների, այդ թվում ՄԱԿ-ի բարեփոխումների օգտին։ Մեկ նախադասության ասած Եվրամիությունը չի ցանկանում ընկալվել պահպանողական տարը, ասում է Պյոտր Սվիտալսկին, թե Եվրամիության ուժեղ դերակատարման ձգտումների վրա ինչպես կարող է անդրադառնալ Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալու փաստը, բանախոսը նշեց։ Ինչպես գիտեք, հիմա ընդառնում է խորելու գործընթաց և Միացյալ Թագավորությունում, և Եվրոպական քաղաքներում, նաև Եվրոպական կառույցներում։ Իմ կարծիքով, որպես դեսպան, որպես Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար, կարող եմ ասել, որ այդ քվեարկությունը չի փոխի որևէ բան թե Հայաստանում, թե տարածաշրջանում մեր հանձնառության մեջ։ Բրիտանիայով թե առանց Բրիտանիայի Եվրամիությունը պահպանում է առաջատարի իր դերը։ Պյոտր Սվիտալսկին նաև խոսեց Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման մասին, հարցին, թե Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում փոփոխվել են արդյոք Եվրամիության մոտեցումները։ Նա նշեց, որ նախ վաղը Հայաստան կայցելի Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչն ու կհանդիպի Հանրապետության նախագահին ու արտգործնախարարին, ապա շարունակելով խոսքը, Պյոտր Սվիտալսկին վստահեցրեց, որ Վիեննայի գագաթաժողովում ձեռք բերված պայմանավորվածությունները հարկ է կյանքի կոչել։ Նրա խոսքով Եվրամիությունը ցանկանում է ընկալվել խաղաղության գործընթացին օժանդակող գործընկեր։ Պյոտր Սվիտալսկին կարևորեց նաև Մինսկի խմբի համանախագահների առաքելությունն ու նրանց գործոնը խնդրի կարգավորման հարցում։ Բանախոսի համոզմամբ Եվրամիությունը պատրաստակամ է մասնակցելու ցանկացած նախաձեռնությանը, որը միտված կլինի հակամարտության կարգավորման հանգուցալուծմանը։